Շատերն են հիշում քաղաքական գործիչ Վահան Հովհաննիսյանին, սակայն քչերը գիտեն, որ մինչ քաղաքականությամբ զբաղվելը նա տաղանդավոր հնագետ էր։ Իր գործունեության ընթացքում նա երկու արժեքավոր գտածո է հայտնաբերել, որոնցից մեկը համաշխարհային նշանակության բացառիկ նմուշ է և ժամանակին ցնցել է գիտական աշխարհը։ Ծանոթացեք, սա Քարաշամբի հանրահայտ 4000-ամյա գավաթն է, որից ըմպել են միայն արքաները։ Գավաթի վրայի քանդակները պատմում են մի ամբողջ սյուժե։ Հինգ հարկերով պատկերված է մի սահմռկեցուցիչ ու դրամատիկ պատմություն։ Սա ոչ թե պարզապես արվեստ է, այլ արյան, իշխանության և հին աստվածների ծիսական պատմություն, որը մեր նախնիները կնքել են արծաթի մեջ։ Այս բացառիկ գլուխգործոցը հիացրել է Նյու Յորքի Մետրոպոլիտեն թանգարանի այցելուներին, իսկ այսօր այն ձեզ սպասում է Հայաստանի պատմության թանգարանում, որտեղ դուք կարող եք նույնիսկ հպվել դրա կրկնօրինակին։ Բայց հիշեք, երբ նայեք դրան, անդրշիրիմյան աշխարհի հերոսները նույնպես նայելու են ձեզ։ Գրեք մեկնաբանություններում, արդյոք տեսել եք Քարաշամբի գավաթը սեփական աչքերով։ Այս և այլ ճանաչողական տեսանյութեր տեսնելու համար միացիր Անիաս էջին։